Burçamudi հայ գատողիկե Սուրբբրգի եկեղեցվո մեջ երեք կեսօրին կատարվեցավ հուղարգավորության արարողությունը հայր Վարդան եպիսկոպոս Աշկարյանի, որ ավելի քան 40 տարի ծառայեց հայ ժողովուրդին հոգևոր, գրթական, մշակութային եւ հատկապես դաստիարակչական փեղուն եւ օգտաշատ աշխատանքով։ Նվիրյալ եպիսկոպոսին մարմին ապափոխադրվեցավ այն ջար, որ Սուրբ Պողոս եկեղեցվո մեջ կատարված արարողության ավարտին փոխադրվեցավ այն ջարի կերեսմանատուն եւ ամփոփվեցավ ընդանեկան տամպարանի մեջ։ Մխիթարյան միապանության երախտաշատ անդամ հայգաթոյգի համայնքի Բեյրութի պատրիարքական թեմի նախկին ընդհանուր փոխանորդ հայր Վարդան եպիսկոպոս Աշկարյանի հուղարգավորության արարողությունը կատարվեցավ Սուրբ Բրգիչ եկեղեցվո մեջ ներկայությամբ Հանրապետության նախագահին, խորհրդարանին եւ վարչապետին ներկայացուցիչներուն, խորհրդարանական, պետական, թիվանակիտական, գուսակցական, գրոնական, ազգային անձնավորություններու եւ բարձրանալուներու, ինչպես նաեւ գրթական, բարեսիրական եւ մշակութային հաստատություններու եւ գազմագերբություններու ներկայացուցիչներու, Վախճանյան եպիսկոպոսին հիշադակարքող հայրենիներու եւ Աշկարյան ընտանիքի անդամներու եւ հարազատներու։ Հուղարգավորության արարողությունը գլխավորեց հայգաթոյգի Ներսես Պետրոս 19-րդ պատրիարքը, որ իր տամպանականի մեջ վերարավ Վախճանյան Վարդան եպիսկոպոս Աշկարյանի արժանիքները, իբրև անփասիր եկեղեցական, բազմավաստակ կրթական մշակ եւ նվիրյալ հայմը, որ իր քրիչին ու անխոնջ աշխատանքին շնորհիվ հաջողեցավ իր երահաչոր ծերունդներ Ցիարագել։ Արարողության ընթացքին բաբական նվիրակ կարդինալ Գաբրիել Իկաչյա ընդերցեց Բենեդիկտոս Պապին ցավակցակիրը, իսկ Հովաննես եպիսկոպոս Տեյրուզյան ընդերցեց Մարոյիներու Փշարա Բուտրոս Ռայի պատրիարքին ցավակցակիրը։ Վախճանյալ եպիսկոպոսին տակաղաբա փոխադրվեցավ այն ջար, ուր Սուրբ Պողոս եկեղեցվո մեջ խոսքեր թամփանականներ արդասանեցին Եսայ Ավատյան, Մխիթարյան միապանության Վեննայի ապահայր հայր Պողոս Գուջանյան, Հազմիեի քաղաքապետ Ջան Ասմար, այն ջարի քաղաքապետ Գարո Փամբուկյան, Գրեգոր Կալուստ եւ Արփի Աշկարյան։ Ապա Վարդան եպիսկոպոս Աշկարյանի մարմինը փոխադրվեցավ այն ջարի կերեսմանատուն եւ ամփոփվեցավ ընդանեկան թափարանի մեջ։